Բարև ձեզ հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք պոլիտիկայի մեթերում կարևորագույն թեմաների քննարկումները, այսօր իմ հյուրն է Կոնստանտին Տեր-Նակալյանը, Adekvat միաբանության համահիմնադիր եւ համանուն ջոկատի պատերազմի ընթացքում ղեկավարի հրամանտար տեղակալ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Այս օրերին դուք կարծեք թե թիրախավորվում եք եւ ընդդիմության եւ իշխանության կողմից։ Ընդդիմության կողմից քիչ է մնում ձեզ արդեն հայտարարեն Փաշինյանի պրոյեկտ։ Ինչի խնդիրն ինչումն է, որ հանրությունը եւ ընդդիմությունը եւ իշխանությանը աջակցող հատվածը չի ուզում լսել ճշմարտությունը։ Դու հենց պատասխանն տվեցի խնդիրն է, որ չեն ուզում լսեն ճշմարտությունը։ Չեն ուզում, այսինքն այդ ճշմարտությունը քանդելու է իրենց այդ միֆերը, չգիտեմ, հնարավորություններն կրճատելու, թե իրենք են փորձում ստի միջոցով այդ։ Արի մի պահ կտրվենք իշխանություն, ընդդիմություն ու դերակատարներից, խոսենք ֆունդամենտալ խնդիրներից, որոնք մեզ բերե հասցրել են այս դրանը, հա, որովհետեւ Սուտնա, կիսաճշմարտությունն է, իսկ դեռ Լենինը հələ 100 տարի առաջ ասում էր, որ ժողովրդին պետքա ասել, միշտ պետքա ասել ճշմարտությունը, որքան էլ որ այդ ճշմարտությունը դառը լինի։ Ու իդեպ հենց ինքն է անում էր դա, դրա համար առեսօր սպեկուլյացիաները շարունակվում են, չէ, որ ինքը Ռուսաստանի դեմ էր եւ այլն, որովհետեւ ինքը դեռ 1905 թվականից ու առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ ասում էր, սա անարդար պատերազմ է, սա տանելու է կործանման պետության, դրանից ռուս ազգը ու սովորական պրոլետարիատը ոչ մի բան չի շահելու, պատմությունը ցույց տվեց, որ նա իրավացի էր։ Այսինքն նա ոչ թե տենց պոպուլիստական բաներ էր անում, որովհետև չէր ուզում որ մարդիկ զոհվեին, որովհետև առաջին համաշխարհային պատերազմից հետևած քաղաքացիական պատերազմը Ռուսաստանում ավելի շատ մարդ զոհվեց, քան հենց առաջին համաշխարհային պատերազմն էր։ Բայց ամեն դեպքում ճշմարտությունն է, թեզիսը այն էր, որ ժողովրդին միշտ պետք է ասել ճշմարտությունը։ Այս մի բանը, որ մեր մոտ չի եղել ոչ այս 3 տարում, ոչ դրա նախորդած տարիների ընթացքում մեզ 91 թվականից իրականում նույնիսկ ավելի վաղ անընդհատ ասել են կամ կիսաճշմարտություն կամ բացարձակ սուտ։ Հիմա ճշմարտությունը կայանում է նրանում, որ Հայաստանի Հանրապետությունը մահացել դա արձանագրվել է նոյեմբերի 10-ի համաձայնագրով ու մահացել է ոչ միայն իրավական տեսանկյունից, որ ավելի սարսափելի է, նա մահացել է էգզիստենցիալ տեսանկյունից, երբ որ պետությունը կորցնում է իր էգզիստենցիալ գոյաբանական հենքը, ինքը չի կարող էլ գոյատևել։ Հայաստանի Հանրապետության գոյության իմաստը Արցախն էր։ Հիշենք, որ Հայաստանի երրորդ հանրապետությունը ծնվել է Ղարաբաղյան շարժման արդյունքում, չէ, 88 թվի այդ process-ները սկսեցին, հանգուցալուծվեցին հանրաքվեով, Հայաստանը հռչակեց անկախությունը, ու այս 30 տարին Հայաստանի Հանրապետությունը գոյություն ուներ, որովհետև կար Արցախյան հիմնախնդիր։ Հիմա մենք եկել ենք հասել ենք այն հանգրվանին, որ չգիտես ինչու բոլոր դերակատարները փորձում են լռել մեր գոյաբանական գլխավոր հարցի մասին, փոխարենը կենտրոնանում են ինչ-որ դետալների ու անհատների վրա, որը փակուղային ճանապարհ է, ու չեն ուզում ասեն մարդկանց ճշմարտությունը, իսկ ճշմարտությունները, առաջի ճշմարտությունը այն է, որ այո, Հայաստանի Հանրապետությունը եթե չի մեռը, ապա մահամերձ է, երկրորդ ճշմարտությունն է, որ միակ փրկության ճանապարհը դա Արցախի ճանաչումն է, ոնց որ 88 թվականից էր։ Ու երրորդը, իրանք երրորդից են սկսում, դրան հասնելու բոլոր ճանապարհները առաջի քայլը սկսում է Նիկոլի հեռացումով, բայց եթե դու չես ասում առաջի երկուսը, երրորդը դառնում է արդեն զուտ սպեկուլյատիվ ինչ-որ բան։ Որտեվ հետո կարող ես առաջի երկուսի տակ ինչ ուզել։ Բա, որովհետև եթե փորձենք թեզիսը քննարկել, Նիկոլը հեռացավ։ Ինչ է լինում հաջորդ վարքյանից։ Գալիս է, չգիտեմ, Վազգեն Մանուկյանը կգա, չգիտեմ, Բորիս Մուրազին կգա, թե Կոնստանտին Տեր-Նակալյանը, այդ տրամաբանական հարցը, լավ, հետո ինչ ենք անում։ Այս հարցի պատասխանը հստակ չկա։ Այսինքն մենք երկրորդ Նիկոլ չունենալու միակ շանսն է, որ պետք է ասի հետո ինչ անել ինքը։ Ոչ միայն երկրորդ Նիկոլ չունենալու, պետություն ունենալու միակ շանսն ու իմաստը այդ է, որովհետև հակառակ դեպքում ստացվում է, որ դու բովանդակություն չունես։ Ու կարելի է ստեղծված իրավիճակը մեկնաբանել, եկեք Նիկոլին հեռացնենք, որ գանք ու անենք այն, ինչ որ Նիկոլը ստորագրել է։ Այդ դեպքում ինչու ենք Նիկոլին հեռացնում, որովհետև ինքը փիսնա, քխա, չգիտեմ, տարբեր անհատական էպիցեդներով կամ թիմային էպիցեդներով ընդհանրապես կա երկու մոտեցում։ Մեկը դոմինանտն է, որ մարդը բարձրագույն արժեք է, կա փոքր մի հատ ավելի, բայց ըստիս ավելի իրավացի մոտեցում, որ հայրենիքը ամեն ինչից վեր է։ Եթե հայրենիքը ամեն ինչից վեր է,
դա ենթադրում է գործողությունների մի դրամաբանություն, երբ որ անհատնա ամեն ինչից վեր, ուրեմն դու իմ քայլի դաշինք հանգիստ կարես մտնես։ Կամ եմ մտնես մի հատ ուրիշ դաշինք կամ ուրիշ բան անում, դնես, բայց բովանդակությամբ ոչ մի չտարբեր։ Բայց հայրենիքը, երբ որ մենք ասում ենք, հայրենիքը ամենից վեր է։ Այդ մարդը պետք է հասկանա, չէ, իր համար հայրենիքը ինչ է, դա մենակ տարածքով, մենակ իհարկե միայն տարածքով չի։ Դա առաջին հերթին ժառանգությունն է։ Ժառանգությունն է, որ քեզ են թողել ու դու պետք է թողես։ Դա մշակութային, հա, արժեքային ինչ որ կոդերի միասնականությունն է, մի հատ բույլ է, որը շատ էնդեմիկ է, սպეციფիկ է, որից դու ես ծնվել ու որից պայծե պետք է ծնվեն քո թորները, հա, ու լինեն այդ ժառանգության կրողները։ Հիմա մենք դրանից ենք զրկվում։ Հասկանում ես, երբ որ դու հայրենիք ասված բերում ես զուտ տարածքային կամ զուտ տնտեսական կամ զուտ անվտանգային գործոնների, ունենում ես մի իրավիճակ, որ Հայաստանում ապրելը վաղվանից նշանը, այսինքն ինչի պետք է Հայաստանում ապրես, որովհետև օրինակ ռուսական խաղապահ կապահովի քո բանը, հա, ֆիզիկական անվտանգությունը կամ գլենդելու։ Եթե դու չունես այդ ազգային երազանք ասվածը հանուն ինչի դեպի ուր ենք գնում, դա դառնում է քո համար ուղղակի տարածք։ Եթե քեզ լեզվի բանն է, հա, որ կարևորը հայերեն խոսած, գնա գլենդել, հիմա այնտեղ ավելի շատ հայերեն խոսացող կանգներին չիմացող, քան Երևանում։ Գնա Ռոստով, հա, ռուսերեն է քիչ շատ, իսկ խոսած ռուս աղջիկներ կլինեն։ Այսինքն ինչ որ տարածքին քո ներդաշնակումը քո կապնվածությունը շատ ավելին է, քան զուտ տնտեսական գործակիցները, զուտ տարածքը որպես այդպիսին ու զուտ անվտանգությունը։ Դա առաջին հերթին գոյաբանական խնդիրներ են ու դա առաջին հերթին ազգային երազանքը։ Բայց դες, այսպեսի ձեր առաջարկած թեզին հակադիր թեզ կա, դուք ասացիք կա մարդ, որ կարևորը մարդն է ու կա կարևորը հայրենիքն է։ Հիմա կարևորը մարդն է այդ թեզի հեղինակները կամ կողմնակիցները ինչ են ասում, դժվար հեղինակներն լինեն, կողմնակիցները ինչ են ասում, ասում են ընկեր, լավ հասկացանք սա պետությունն է, որի հայրենիքա որտեղ ապրում ենք, բայց այդ հայրենիքը ինչ է ինձ տալիս, ասած չգիտեմ, ես որևէ խնդիր ունեմ, այդ հայրենիքը իմ խնդիրը լուծում է թե չէ, ինչքան էլ ես նվիրվում եմ։ Մյուս կողմից Արտուրը Դանելյան հետաքրքիր միտք առաջ քաշեց, որ սա մենք ստեղծել էինք պետություն, որտեղ կային հարուստներ ու ունեցվածքը պաշտպանում են աղքատները իրենց զավակների կյանքերով։ Հիմա այդ մարդկանց, այդ աղքատ մարդկանց համար ում զավակների կյանքերով պաշտպանում է հարուստի կապիտալը, որ ինքը չի ուզում պաշտպանել։ Հիմա այդ մարդը ո՞նց է հայրենիք ընկալի։ Թե մենք այդ ամբողջ տրամաբանությունը պետք է փոխենք, այդ հարուստին էլ պետք է բերենք այն տրամաբանության, որ կամ չգիտեմ ինքը իր հարստությունը պետք է կիսի մարդկանց հետ, ովքեր պաշտպանում են դա, կամ պետք է հենց ինքն էլ պաշտպանի այդ հարստությունը։ Այն ինչ որ դու ասում ես հասարակարգի կոնկրետ տվյալ պարագայում կապիտալիստական հասարակարգի արատներից է, որը ոչ մենք ենք ստեղծել, ոչ մեզնով է սկսվել, ոչ մեզնով ավարտվելու է։ Ու իդե վերադառնալով առաջի ճշմարտության, մենք պետք է հասկանանք, որ Հայաստանի երրորդ հանրապետությունը մահացել է։ Այսինքն մենք լուծումը, որ տեսնում ենք, այդ լուծումը ինչի որ Հայաստանի երրորդ հանրապետության ռեանիմացիան լինի։ Այսինքն դու բռնես ինչ որ կախարդական փայտիկով կլինի, թե այլ ռեսուրսներով կլինի, վերականգնես ենթադրենք 2017 թվականի հոկտեմբերի նմուշի Հայաստանի Հանրապետությունը, որովհետև եթե անգամ դա հնարավոր լինի, գրեթե անխուսափելի է, որ ինքը կկրկնի այն վաղճանը, որ ու այն ճակատագիրը, որ ունեցավ երրորդ հանրապետությունը, որովհետև դա պայմանավորված էր ոչ միայն սուբյեկտիվ հանգամանքներով, այլև օբյեկտիվ հանգամանքներով։ Մեր պատկերացրած պետության տեսլականը առաջին հերթին մերիտոկրատական պետությունն է, որը ավելի մոտ է սոցիալիստական մոդելին, հատկապես եթե խոսում ենք սոցիալական, տնտեսական ու կրթական ոլորտները, քան կապիտալիստականը ու այդ հարցերի պատասխանը ինչու աղքատը կամ հարուստը պետք է անեն այս կամ այն, ունենում է այլ պատասխաններ, քան կար մինչև այս ու կա հիմա։ Որտեվ հիմա էլ նույն հարուստը էլի հարուստն է ու աղքատը էլի ստիպված է պաշտպանել հարուստի կապիտալը, չէ՞։ Լուծումը ո՞րն է, ինչի հիմա դժգոհությունը մեծ հաշվով աստիճանաբար նվազելու է, որտեղ մեր բանակն է մեռավ։ Այսինքն հիմա այդ խնդիրը, հա, Նիկոլ Փաշինյանական կամ թուրք-արևմտյան պրոյեկտի կրողները փորձելու են մեղմել ոչ թե նրանով, որ այդ անարդարությունն են վերացնելու, այլ այդ անարդարությունը ի ցույց դնող գլխավոր հանգամանքն են վերացնում բանակը։ Ասում են,
Okay, աղքա ջան, չես ուզում երեխեդ մեռնի։ Մի ծառայ։ Մի ծառայ։ Ոնց որ հարուստը չի ծառայում։ Ու հա, բնականաբար այդ ինչ որ փուլում կմեղմի բաներ, բայց դու կկորցնես քո ամենակարևոր ձեռքբերումը, երկրորդ ամենակարևոր ձեռքբերումը, որ դու ունեցել ես այս 30 տարիների բոլոր զրկանքների դիմաց։ Առաջինը դա Արցախն էր, երկրորդը քո բանակն էր։ Իրանք հստակ գնում են բանակի կրճատման։ Այո, դա արդեն կայացած, այսինքն Իսկան այդ պատկերացման ինչ բանակ մենք պիտի ունենանք։ Ըստ երևույթի, եթե հիմա առանց էմոցիաների ու ուղակի փաստերի վրա հենվելով անալիզ անենք, մեզ տանում են դեպի վրացական բանակ կոչեցյալի մոդելին, որը բանակ չէ, որը էլ գործոն չի։ Տես ինչ խնդիր էր կատարում, ոնց էր հայկական բանակը։ Ու սրանց զուգահեռ Սորոսի այդ բաներին գործակալներին ոստիկանության զորքեր են տալիս ձևավորել, բանա օկուպացիոն ադմինիստրացիա է լինելու է պոլիցայական, հա, այդ զորքերի հիշացնող գործառույթ կատարող ինչ որ մարմին, որը պետքա հսկի, որպեսզի այդ օկուպացիոն ադմինիստրացիան լինի հնարավորինս հարատև դեռ զարգացումները այդպիսին են գնում ու այստեղ կարևոր է հասկանալ, որ այդ ամեն ինչը բնավ պայմանավորված չի զուտ ներհայկական, ներհայաստանյան քաղաքական process-ներով, բայց որպեսզի այդպես չլինի, այդ հունը փոխես, դա հնարավոր է անել միայն փոխելով այդ ներհայկական քաղաքական process-ների ընթացքը, դինամիկան ու ընդհանրապես պարադիգմը։ Դրա համար ենք մենք ասում։ Այս ընդդիմության ես կոնե վստահություն ունեմ չի փոխվելու, ինչի, որովհետև այսօր մի թեմայի էինք անդրադարձել, որ Փաշինյանին մեղադրում են, ասում են ինչու ամսի 19-ին պատերազմը չկանգնեցրիր, այդ դրա համար դու դավաճան ես, ու մեղադրում են մեծ մասամբ այդ մարդիկ, որոնք ամսի 17-ին, երբ որ կառավարությունում հանդիպել են Փաշինյանին, այդ ասել են չկանգնեցնես պատերազմը։ Ես գիտեմ ձեր տեսակետը, որ պատերազմ կանգնեցնելն է դավաճանություն, ոչ թե չկանգնեցնելը, դրա մասին լսել ենք, բայց այս երկակի ստանդարտները, այս բանը վստահաբար լուծման չի բերելու, չէ՞։ Այդ թվում այդ երկակի ստանդարտները ու մենակ այդ ոլորտում չի երկակի ստանդարտ, հասկանում ես։ Ես էլ եմ ասում, եթե շատ պարզեցված ու հեռուստադիտողի համար հասկանալի լեզվով ասենք, իրավիճակը գալի հանգում է նրան, որ Փաշինյանը դավաճանա սրիկայա ֆլանա ֆստանա, եկեք հանենք դավաճանին սրիկային ֆլան ֆստային, որպեսզի մենք գանք ու շարունակենք այն ինչ որ ինքը այն պարտավորվածությունները, որ ինքը հանձնա արել։ Հիմա դու բերեցիր հաջորդ հարցին, ուզում եմ միջև այդ տալ։ Մենք ռեսուրսներ ունենք շարունակելու Փաշինյանի գործը, փոխելով իրան, հասկանալի կերպով, դեմ դուրս գալով մեծ ուսնյակին, որը որոշել էր, որ Արցախի հարցը այսպես պետք է լինի։ Իրականում քո ասածը հենց ամենաբովանդակային հակափաստարկն է մեր հնչեցրած թեզի, այսինքն եթե հնարավորինս պարզեցնելով խոսանք, որպեսզի տաքսիստից մինչև չգիտեմ ակադեմիկոս հասկանալի լինի։ Մենք ասում ենք, եկեք բարձրացնենք Արցախի անկախության ճանաչման հարցը կամ գոնե կարգավիճակի հարցը ու գոնե ընդդիմության մակարդակով, որտեղ ակնհայտ է, որ թուրք-ադրբեջանական գործակալական ցանցը դա չի անելու։ Դրա անխուսափելի հետևանքը լինելու է, որ այո, դա դուր չի գալու մեծ ուտնյակին ու մասնավորապես Ռուսաստանին ու այո, դա հնարավոր է ու մեծ հավանականությամբ կարող է ունենալ հետևանքներ։ Դա միանշանակ այդպես է։ Ընդ որում սա ասում եք դուք, որ ամենառուսամետ գործիչներից եք համարվում։ Մենք ռուսամետ չենք, մենք հայամետ ենք համարվում։ Տես, ինչ որ առումով մենք այո, մշակութային տեսանկյունից, քաղաքակրթական տեսանկյունից պարզ է, որ մենք ավելի հակված ենք հարելու ռուսական կողմին, քան թուրքական կողմին, որտեղ թուրք ռեսուրսներ մենք ունենք։ Ռեսուրսներ, այո, դու ունես նախ ռեսուրս ասելով պետք է հասկանաս, օրինակ, ունես զորավարական ռեսուրս, ունես, ընդհանրապես ցավոք սրտի այդ մեծ ողբերգությունը հազարավոր տղաներ են զոհվել, բայց եթե դու ասում ես հայրենիք ու ասում ես հայրենական պատերազմ, այդ նշանակում է, որ օրինակ դու պատրաստ ես այդ արժեքը, այդ սրբությունը պահպանելու համար ոչ թե քո մոբիլիզացիոն ռեսուրսի 5% կամ 10% զոհաբերես, այլ ընդհանրենք 50 70, 80 կամ 100%, որովհետև հայրենական պատերազմ ասվածը դա է։ Բայց հաղթանակի համար ոչ թե։ Դե հա պարզ է, որ պարտության համար չի, բայց մենք պետք է հասկանանք, որ այլընտրանքը երաշխավորված պարտություն է։ Եկեք պարզ իրականություններ, հա, պարզ փաստեր արձանագրենք։ Եթե չլիներ կորոնավիրուսը ու այս սահմանային վիճակի որոշակի սահմանափակումը, տոմսերի գների թանկությունը, հա, նոյեմբերի 10-ից մինչև այսօր շատ ավելի շատ մարդ արտագաղթած կլիներ։ Ու վաղ թե ուշ այդ թնջուկը կամ լուծվելու է, կամ էլ այլ շրջանցիկ ճանապարհներով մեր մոտ էմիգրացիայի այնպիսի ալիք է լինելու, որ դու
պետությունը որպես եթե վերցնենք զոհված ու հավերժ արտագաղթած պետության տեսանկյունից մեծ տարբերություն չկա ինքը կորցնում է իր քաղաքացուն, իր ռեսուրսին, իր հարկային ու ֆինանսական հոսքեր ապահովող միավորին, հա, ու այդ տեսանկյունից զուտ հաշվապահական, հա, կապ չունի մարդը մահացել է, թե գնացել է օրինակ Ավստրալիայում ապրում ու դադարում է մասնակցել։ Հարկ չի տալի, երեխա չի տալի, որ գնա բանակ, տնտեսական ակտիվությանը չի մասնակցել։ Լավ, դեմ ենք դուրս գալի նաև Ռուսաստանին, ըստ էության իր քաղաքությամբ ստեղծված է Այդ մեծ հարցա դու դեմ ես դուրս գա։ Իրականում ինքը զենք տալիս է մեզ։ Սպասի մինչև պատերազմին հասնելը, որտեղ 88 թվին է քեզ զենք դուրս չէր տալի Ռուսաստանը, բայց ինչ որ մի ձևի դա արվում է, չէ՞։ Նախ պետք է հասկանալ, որ այդտեղ սառույցին է գրված Ռուսաստանի շահերը որն է։ Ռուսաստանը հիմա փորձում է գնալ իր շահերից ելնելով մինիմալ հակազդեցության ճանապարհով, որտեղից ավելի քիչ հակազդեցություն ստանում, այդ ճանապարհով է գնում։ Հիմա ստացվել է այնպես, որ այդ կողմը մինիմալ հակազդեցություն ցուցաբերող մենք ենք մի կողմից։ Մյուս կողմից է ով ասել, որ Ռուսաստանի այս կուրսը բխում է հենց Ռուսաստանի շահերից։ Որովհետև այս կուրսը օրինակ բերելու է անխուսափելիորեն հանգեցնելու է նրան, որ կլինի դա 2 ամիս հետո, 2 թե 5 տարի հետո, բայց Ռուսաստանը տարածաշրջանից դուրս է գալու։ Ինչը անխուսափելիորեն բերելու է իր համար մյուս խնդիրը, ինքը արդեն ռիսկի տակ է ունենալու իր Հյուսեյն Կովկասը, Պավոլժյան, Ռուսաստանի ամբողջ հարավը, ինչի է վերջի 200 տարվա ռուսական շահերի թնջուկը այս տարածաշրջանում հանգած։ Ինքը այս տարածաշրջան փորձում է զսպի թուրքական էքսպանսիան, որը ոչ միտեղ չի կորելու, ընդհակառակը ավելի ուժեղանալու է։ Դրա համար գուցե իրականում մենք հանդես ենք գալ նաև ռուսական շահերից երկարաժամկետով ոչ միայն իհարկե առաջին հերթին մեր համար առաջնային Հայաստանի շահերն են։ Մենք պնդում ենք, որ հայ-ռուսական շահերը հատկապես երկարաժամկետ հեռանկարում ոչ միայն համընկնում են, այլ կարելի է գալ մի այնպիսի ձևաչափի, որտեղ մեր ու իրանց կարմիր գծերը նույն տեղով կանցնեն, ոչ թե իրարից մի քիչ հեռու, ոնց որ հիմա է։ Ու պետքա այո, պետքա ծանրակշիռ քրտնաջան աշխատանք տարվի, որպեսզի նախ այդ թեզը հասնի ու գոնե քննարկման առարկա դառնա ռուսական իստեբլիշմենտում, ու բ պետքա դու դրա համար գին վճարես։ Այդ գինը պարզա չի կարող լինի օրինակ էներգակիրներով, որտեղ Հայաստանը ունի նավթ ու գազ, ոնց որ ունի Ադրբեջանը։ Այդ գինը չի կարող լինի ենթադրենք դեմոգրաֆիկ, որ ոնց որ չգիտեմ մահմեդական ժողովուրդներն են տալիս, ապահովելով Ռուսաստանի բնական աճի 80%-ը, հա։ Այսինքն դու ինչ որ ուրիշ բան պետք է առաջարկես, որ ոչ փող է, ոչ, չգիտեմ, մարդ, հա, բայց իր կապիտալիզացիայով, իր կարևորությամբ Ո՞րն է այդ առաջարկը։ Այդ արի քեզ մոդելով պատասխանեմ, հա, Ռուսաստանը ունի մի հատ շատ լավ դաշնակից, որ ունի ընդհանրապես մի խնդիր։ Մի խնդիր, ինքը բոլոր առումներով երազանքների դաշնակիցն է, ուղղակի ինքը Ռուսաստանի կազմի մեջ է մտնում դե յուրե։ Դա կոչվում է Չեչնիա։ Չեչնիան այսօր ունի ներքին սուվերենության տեսանկյունից շատ ավելի բարձր կարգավիճակ, քան հետխորհրդային տարածքի ցանկացած երկիր, որը գտնվում է ռուսական ազդեցության ծիրում, ինքը ստանում է շատ ավելի մեծ դոտացիա ու դրա դիմաց տալիս է շատ սպეციფიկ ծառայություններ, որը չի արում զուտ օրինակ, երբ որ Սիրիա մտավ Ռուսաստանը, հա ինքը այդ ավիացիայով բանով Խմեյմիմի բազայով այնտեղ ռուս կամ սլավոն կամ Ռուսաստանի քաղաքացիներ էին, հա, զինծառայողները, բայց եղավ նաև այսպես ասած Կադիրովյան, հա, ուժերի ներթափանցում այնտեղ, որոնք դե ֆակտո կատարում էին այդ գրոհային գումարտակների գործառույթը, զոհվում էին, սպանում էին, բայց կոպիտ ասած ռուսական դագաղներ չէին գնում ռուսական քաղաքներ, ու խնդիրն էլ արդյունավետ լուծում էր ստանում։ Այ Կադիրովին ու Չեչնիային տալիս են մեծ կարտ բլանշ ու մեծ պրեֆերենցիաներ, որտեղ ինքը տալիս է այնպիսի ծառայություններ, որ օրինակ ոչ Բելարուսն է տալիս, ոչ Հայաստանն է տալիս, ոչ Ռուսաստանի դաշնակցի կարգավիճակ ունեցող որևիցե այլ պայմանական սուվերեն պետություն է տալիս։ Ընդ որում տալիս է, էլի եմ ասում, երբ որ Կադիրովի զորքը մտնում է, չի գնում Արմիա Ռոսիյսկե Ֆեդերացիայի։ Ու այդ թվում դու ունես մեծ ռեսուրսներ, որոնք այդպես է չես սովորել շահագործել։ Հասկանում ես, նույնիսկ Սփյուռքի ռեսուրսը կար նաև սովետական միության օրոք։ Ու սովետական միությունը իր մղձավանջում անգամ չէր պատկերացնի, որ Սփյուռքը փող կթելու տեղ է։ Ինքը լրիվ ու ասել, որ սովետը չէր աշխատում հայկական Սփյուռքի հետ, կլինի մեծ միամտություն։ Էնե ոնց էր աշխատում, ու ինքը աշխատում էր այդ ոչ թե դրամապանակ ընկալելով,
այլ հենց մարդկային, մշակութային, այդ թվում գործակալական ցանցի համար էդ է Սփյուռքի արժեքը իրական, ոչ թե դրամական։ Ասենք փողը տվեք դուք պես ընդ որում այդ ինչ որ կետում հասնում ենք նրան, որ նույնիսկ նպաստում ենք Սփյուռքի մեծացմանը, որ կատաստրոֆա է։ Հասկանում եք, լավ կյանքից չի, որ Հայաստանը ու հայերը ունեն մեծ Սփյուռք։ Ու պետության, հայկական պետության գերնպատակը պետքա լինի, չասենք Սփյուռքի վերացումը, բայց գոնե Սփյուռքը պետքա լինի այն ռեսուրսը, որ այդ թվում քո դեմոգրաֆիկ խնդիրներն է լուծում։ Իդեպ նույն Սովետը դա արել է, ինքը կազմակերպեց ամենամեծ ռեպատրիացիոն ալիքները Հայաստանի ու հայ ժողովրդի պատմության մեջ թերևս։ Վաղն էլ դու Սփյուռքը կա, չէ՞։ Մնում է լինի քաղաքական կյանք, տեխնոլոգիաներ, համապատասխան դիվանագիտություն տարվող աշխատանք, որը չկա։ Լավ, ամփոփելով մենք այնուամենայնիվ ունենք մի իրավիճակ, որ հասկանալի է ինչ է անելու իշխանությունը, ինչ է անելու ընդդիմությունը, որը պահանջում է իշխանության հրաժարականը։ Բայց դուք ինչ եք անելու։ Մենք, որովհետև ըստ էության դուք եք դանդաղում, դուք ասում եք, որ ընդդիմությունը պետք է Արցախի ճանաչում բերի օրակարգ, ընդդիմությունը 4 ամիս արդեն չի բերում։ Դե ընդդիմությունը չեք անում բան, որը պետք է գա եւ դնի, այսինքն այս հարթության մեջ ասենք, ահա ընդդիմության այս մասը, որը չի ճանաչում Արցախի անկախությունը եւ ընդդիմությունը, որը դեմ լինելով Փաշինյանի պահանջելով նրա հրաժարականը, նաեւ այսպեսի խնդիր է դնում։ Նախ արի հասկանանք, որ ընդդիմություն կոչվածը միայն այն մարդիկ չեն ու այն ուժերը չեն, որոնք, չգիտեմ, Բաղրամյան պողոտայում են հավաքված, չէ՞, մենք էլ ենք ընդդիմություն, ուղղակի չէ, պայքարի այլ ճանապարհ ու այլ մեխանիզմներ ենք ընտրել։ Մենք հստակ գիտակցում ենք, որ ցանկացած պարագայում չկա հեշտ ու հաճելի լուծում։ Չկա, ուղղակի գոյություն չունի այդ հեշտ ու արագ լուծումը։ Միակ տարբերակ, որ կարող է լինի ինչ որ արագ լուծում, դա ոնց ասեմ, ապոկալիպտիկ սցենար է, դա ենթադրում է ռուս-թուրքական ուղղակի պատերազմ։ Մոտ ապագայում այդ ժամանակ հնարավոր է, որ ենթադրենք առաջիկա ամիսներին կամ առաջիկա մի քանի տարում բեկումնային փոփոխություններն են այդ թվում ներքին քաղաքական process-ներում։ Եթե այդ process-ը չկա, ցանկացած այլ լուծում երկար է ու ժամանակատար։ Ընդ որում կապ չունի Նիկոլ Փաշինյանը կգնա, կմնա, որովհետև այն խնդիրները, որ ես ու դու քննարկում ենք ու Արտուրի հետ էիր քննարկում, ոչ Նիկոլ Փաշինյանով են ծակ է, ոչ էլ Իրանով վերջանալու են։ Մենք աշխատում ենք, մենք գտնում ենք, որ օրինակի թիվս այլ բաների երևի շուրջ 1 տասնյակ երկիր կա, որ Հայաստանում ունի իր գործակալական ցանցը ու այդ երկրների մեջ չկա Հայաստանը։ Պետք է լինի հայկական գործակալական ցանց։ Իսկ դուք փորձում եք հայկական գործակալական։ Մենք ուզում ենք հայկական ցանց ստեղծել, որը կսպասարկի հայկական շահեր, կլինի Հայաստանի գործակալները Հայաստանում։ Այո, որովհետև գրաված դու օկուպացիոն ադմինիստրացիայի ներքո ես, այսպես թե այնպես, ընդ որում, եթե անգամ քննարկենք ինչ որ վարդագույն սցենար, դու մեկ այլի մնալու ես օկուպացիոն կամ լավ ռուսական ազդեցության գոտու ներքո, որը ավելի լավ է, քան թուրքական օկուպացիան, բայց հայկական չի։ Ես իդեպ այդ մասով միտքի ասում եմ, որ այս իշխանությունը սրանք պնդում են, որ մենք Արցախը չենք կորցրել, ասում եմ, բայց Արցախի 20%-ը տվել եք ռուսներին։ Հա, գոնե լավ է, որ 20%-ը ռուսներին է, բայց դա հայկական չի, այլևս։ Դու կորցրել ես Արցախը։ Քաղաքական իմաստով ինքը այլևս հայկական չի։ Իհարկե, ես որ ասում եմ Արցախը մենք էլ չունենք, ես չեմ տարանջատում այդ 20 ամբողջ Արցախը էլ հայկական վերահսկողության ներքո չի ու այդ բանը իրավիճակ է թվում կլինի ֆինանսական, թե ռազմական գնալով նվազելու է։ Ընդ որում դատելով փողոցային պայքարի լծված ընդդիմության օրակարգից ոչ մեկ չէր դիտարկում դա փոխելու կամ դրա վրա ներազդելու այլ տարբերակ ընդհակառակը ասպարես ընդ որում ստեղ դժվար է ընդդիմությանը մեղադրել հիմնականում դա ռուսական պրոքսիների կողմից անընդհատ ինչ որ ինֆորմացիոն խայծեր որոնք թույլ են տալի իրենց շուրջ սպեկուլյացիաներ անել այ օրինակ որ Նիկոլը հեռանա այդ նոր լավ պուպուշ պրոռուսական իշխանությունը կգա ու հնարավոր կլինի, ասենք, Հադրութը հետ բերել, ընդ որում ոչ թե մարտերով, այլ ռուսներ ուղղակի ինչ որ մի ձևով, օրինակ, ասեն բազան Հադրութում ալնելու մեր ու հայերը ոնց որ Լաչին քաղաքում են, հա, այդ 100 ընտանիքը, ընդ էլ ենթադրենք 500 ընտանիք կգնա կապրի։ Օրինակ, նախ էդի սառույցի վրա է գրած կլինի դա թե չի լինի երկրորդը իսկ կա Արցախ ու առհասարակ Արցախը չկա Հայաստան առանց Ջաբրայելի այդ տարբերակը մեզ գոհացնում է, հասկանում եք, որովհետև մեկը, եթե ուղակի տարածքների բանա ու կարգավիճակի մասին խոսք չկա,
Ինչով է դա տարբերում Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկած լուծումից, եկեք տարածքներ տանք, հետո քիրվայություն կանենք, հետո կհասկանանք ընդհանրապես առանց կարգավիճակի մասին խոստանալու։ Մարդիկ տենց հող հանձնողին հանձնում էին հողին զուտ մադրիդյան սկզբունքների վրա։ Ինչ ցույցեր են լինում, ինչ 800 հեկտար։ Մի մասը ազգայնականների դիմակի տակ։ Այո, հիմա էլ նույն մարդիկ տես, օրինակ այն ինչ որ մենք ենք առաջարկում ու հասկանալով, որ դա ինչ որ առումով դուր չի գալու Ռուսաստանին։ Մարդիկ, ովքեր 30 տարի շարունակ նույնիսկ չասեմ հերոսացնում, ֆետիշացնում էին նույն Գարեգին Նժդեի կերպարը, այդ թվում նրա համար, որ իբր ռուսները ուզում էին Զանգեզուրը տային թուրքերին, Նժդեը արեց ու թույլ չտվեց դա լինի։ Ես հիմա չեմ քննարկում պատմականորեն ինչքանով է դա ճիշտ, ինչքանով է մտածածին ու քարոզչական։ Ես ասում եմ, եթե դու հավատում ես, որ այդպես է, այդ դեպքում ինչու՞ է խնդիրը։ Մենք ինչ որ այլ բան ենք առաջարկում։ Մենք ասում ենք, եթե չես ուզում գործունես Արցախը, որ դե ֆակտո արդեն եւ դե յուրե թղթով հանձնվում է ոչ հայկական հոգացության, իսկ 70% թուրքական հոգացության ներքո։ Ու դու տեսնում ես, որ, չգիտեմ, ինչ որ խնդրելով, աչքեր կլորացնելով այդ հարցը չի լուծում, այո, պետքա բմբուլը դնել մազերի մեջ, դառնալ բմբուլով հնդիկ ու փորձել այլ եղանակներով հասնել քո նպատակին, որովհետև գալիս է արդյոք դա մարդկային զոհեր, չգիտեմ, արյուն կպահանջի, երևի կպահանջի, բայց էլի գալիս ենք այն հարցին, հայրենիքը ամեն ինչից վեր է, թե ամեն ինչից վեր չի։ Եթե ամեն ինչից վեր է, այո, ուրեմն պետքա ընդհանուր մինչև արյուն թափելով պաշտպանել այդ ամեն ինչից վեր գտնվող արժեքը։ Եթե ամեն ինչից վեր չի մարդն ավելի կարևոր, ապա ինչ խնդիր ունեք դուք իմ Քայլե Դաշինքի ու Նիկոլ Փաշինյանի ու գլոբալիստական օրակարգի հետ։ Ինչով է Նիկոլը սխալ, երբ որ ասում է, չգիտեմ, 30,000 հոգի կյանք ապրկե կամ ինչով են սխալ են մարդիկ, ովքեր ասում են գերիները ավելի կարևոր են, քան զոհվածները։ Ու որպիսի զուտ պոպուլիզմը կանջահաճո չհնչի մեր մասով, հա, էլի գալու ենք ինչ որ առումով հավատում եմ, չեմ հավատում եմ, բայց մենք ասում ենք, մենք պատրաստ ենք ոչ միայն կոպիտ ասած ուրիշներին ուղարկել մեռնելու, մենք պատրաստ ենք իրանց առաջից գնալ։ Մենք դա փաստացի ցույց ենք տվել սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 10-ը ու երբ որ մեզ հնարավորություն ընձեռվի հայրենիքի փրկության համար էլի գնալ մտնել խրամատ այդ թվում սեփական կյանքի գնով մենք էլի պատրաստ ենք այդ քայլին գնալ։ Այստեղ դուք ասել որ իրեն կողմն է անկեղծ ինքը չի ուզում զոհվի։ Առավել ևս հայրենիքի համար դրա համար իրենք ասում են եկեք հարմարվենք էս իրական։ Այսինքն մեր մեջ հակասություն չկա, ես ասեցի չէ, կա մեծ կողմ, որ ասում է անհատ ամեն ինչից վեր է, կա փոքր կողմ, որ ասում է ոչ թե անհատն է ամեն ինչից վեր, այլ անհատները, որտեղ հայրենիքը այնուամենայնիվ, ես ասեցի ժառանգությունը, այս ժառանգությունը ոչ թե հողին է տալի կամ շենքին, այլ մարդուն։ Ես ասում եմ, թոռը ավելի կարևոր է, քան որդին։ Ու որպեսզի դու թոռ ունենաս կամ հայրական իրավունք ունենաս, դու պետքա ունենաս հայրենիք ու պետքա ունենաս իդեալներ։ Ու այդ իդեալները ոչ թե պետքա լինեն fake, ոնց որ այս մեր 30 տարվա ընթացքում պարզվեց գրեթե ամեն ինչա, այլ միս ու արյուն ստացած ու արյան գին վճարած։ Կամ գոնե պատրաստական դա անելու։ Շնորհակալ եմ, հետաքրքիր քննարկում էր, ես կարծեմ գոնե հուսամ, որ դուք կկարողանաք ընդդիմության մեջ լուրջ օրակարգ դարձնել այս քննարկումները։ Ես հիշեցնեմ, որ զրուցում է Adekvat միաբանության համահիմնադիր Կոստանտին Տեր-Նակալյանը։